թվականի հունիս ամսին Կարիճ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի կարիճներին։ Սիրելի կարիճներ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, լինելու է հնարավորություններ, լինելու է հիմքեր ստեղծելու հնարավորություններ, լավ աշխատանք, աշխատավարձի բարձրացում, ձեր սեփական գործունեությունը ստեղծելու հնարավորություն, հնարավոր է ժառանգություն ստանաք, հնարավոր է ձեր սեփական տունը նույնպես ունենաք։ Գիտեք ինչ, սիրելի կարիճներ, ֆինանսական մեծ հոսքեր է լինելու, որը հետագայում ավելի է ավելանալու։ Հնարավոր է ինչ-որ ֆինանսական ներդրումներ լինի, որը հետագայում ձեզ ավելի մեծ ֆինանսական դիվիդենտներ է բերելու։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կարիճների անձնական ոլորտում 2026 թվականի հունիս ամսին։ Սիրելի կարիճներ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, լինելու է սեր, լինելու է միություն։ Գիտեք ինչ, հնարավոր է, սիրելի կարիճներ, ովքեր որ ամուսնացած չեն, ձեր կյանքի մեջ լինի ամուսնության առաջարկություն, պսակադրություն։ Գիտեք ինչ, հունիս ամիսը, սիրելի կարիճներ, ձեր անձնական ոլորտում շատ մեծ երջանկություն է լինելու։ Հնարավոր է ունենաք երկար սպասված երեխա, երկար սպասված երեխայի ծնունդ լինի։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կարիճների առողջական ոլորտում 2026 թվականի հունիս ամսին։ Լավ, ապաքինում է ցույց տալիս, լավացում է ցույց տալիս, առողջացում է ցույց տալիս։ Եթե նույնիսկ ֆինանսներ եք ծախսում, ձեր սեփական իմիջը փոխելու, հնարավոր է մարզադպրոցներ եք գնում, հնարավոր է մասաժների եք մասնակցելու, հնարավոր է ձեր սեփական իմիջը փոխելու համար թեթևակի փոքր պլաստիկ վիրահատություններ, փոքր, ոչ թե մեծ, չի կարելի գնալ մտնել դանակների տակ։ Ցույց է տալիս, որ լինելու է ամեն ինչը բարեհաջող։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի կարիճներ, 2026 թվականի հունիս ամսին։ Այո, ձեր դեմ կբացվի հնարավորություններ, ձեր դեմ կբացվի հորիզոններ և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, հնարավոր է նաև ճանապարհորդություն, հնարավոր է երկրից դուրս գալու հնարավորություն, հնարավոր է երկար սպասված միություն լինի։ Այժմ տեսնենք